Քննարկում ենք հարցամար 54-ը, ավտոմոբիլային տրանսպորտի մասին օրենքում եւ մի շարք այլ օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթին հավանություն տալու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, բավական մեծ փաթեթ է 4 օրենքներում եւ 2 օրենսգրքերում առաջարկում է փոփոխություններ իրականացնել։ Ներկայումս հանրապետությունում էլեկտրոնային հարթակների միջոցով մարտատար ավտոմոբիլներով ուղևորափոխադրումների ծառայությունների մատուցումը մեծ կիրառություն ունի, սակայն ոլորտ օրենսդրական կարգավորված չէ։ Էլեկտրոնային հարթակներ ստեղծած կազմակերպությունները փաստացի ուղևորափոխադրման գործունեություն են ծավալում, պատվերներ են ընդունում, փոխանցում են այդ պատվերները վարորդներին, կարգավորում են իրենց հարթակների միջոցով սակագները, նույնիսկ սահմանում են պահանջներ, էկոնոմ դաս, կոմֆորտ, բիզնես եւ այլն, եւ փաստացի այս ամենը առանց իրավական հիմքի, հարկային պարտավորությունների եւ վերահսկողության։ Առկա խնդիրները կարգավորելու եւ օրենսդրական բացերը լրացնելու նպատակով էլ այս փաթեթն է առաջարկում քննարկել, որով առաջարկում է կանոնակարգ էլեկտրոնային հարթակներով ուղևորների փոխադրման պատվերներ ձևակերպող եւ փոխանցող կազմակերպությունների կամ անհատակարգ գործունեությունը որպես ծանոթման ենթակա գործունեություն։ Սահմանել էլեկտրոնային հարթակով ուղևորափոխադրման ծառայության համար պետական տուրք տարեկան 1 միլիոն դրամի չափով, մյուսը լիցենզավորված մարտատար տաքսի ավտոմոբիլներով, ինչպես նաև էլեկտրոնային հարթակների միջոցով թեթև մարտատար ավտոմոբիլով ոչ կանոնավոր յուրաքանչյուր փոխադրման համար սահմանել արտոնագիր պետական տուրք եւ անկանխիկի դեպքում, կանխիկի դեպքում 2 աղյուսակ ունենք, անկանխիկի դեպքում 24 թվականի սեպտեմբերի 1-ից 1.5%, հետո 25 թվականին 2.5% եւ 26-ին 4%, իսկ անխիկի դեպքում տոկոսները ավելի բարձր են 2-3.5, այսպես փորձել ենք խթանել անկանխիկը։ Սահմանել էլեկտրոնային հարթակով եւ ֆիզիկական անձանց կողմից մարտատար տաքսի ավտոմոբիլով ուղևորափոխադրման դեպքում էլեկտրոնային հսկիչ դրամարկային մեքենայի պարտադիր կիրառություն եւ էլեկտրոնային անդուրագրի տրամադրման պահանջ։ Սահմանել ոլորտ իրավախախտումների դեպքում վարչական պատասխանատվության միջոցներ։ Օրենսդրական փաթեթի ընդունման դեպքում նախ կստեղծվեն հավասար մրցակցային պայմաններ թեթև ավտոմոբիլներով մարտատար ուղևորափոխադրումների եւ տաքսի ծառայությունների համար, ավելի թափանցիկ եւ վերահսկելի դառնա էլեկտրոնային հարթակների միջոցով ուղևորափոխադրումների իրականացման գործընթացը եւ կսահմանվեն հարկային պարտավորություններ, որոնք էլ կնպաստի պետական բյուջեի մուտքերի էական ավելացմանը։ Նաեւ այս կարգավորումներով առաջարկում ենք մեկ այլ փոփոխություն՝ կանոնավոր ուղևորափոխադրումների միասնական երթուղային ցանցի գործընթացը ավելի արագացնելու, զարգացնել եւ ոլորտը ներդրումային առումով գրավիչ դարձնելու համար միջմարզային եւ ներմարզային կանոնավոր ուղևորափոխադրումների հարկային բեռն ենք առաջարկում թեթևացնել եւ անել միջմարզային ներմարզային կանոնավոր ուղևորափոխադրումների պետական տուրքի մասին պահանջը, որպեսզի այդտեղ նման պահանջ չլինի։ Փաթեթը առաջարկում ենք ուժի մեջ մտնի 24 թվականի սեպտեմբերի 1-ից, որտեղ եւ մենք եւ հատկապես պետի գործընկերները մի շարք ենթաօրենսդրական ակտերում փոփոխություններ անելու կարիք ունենք, հիմնականում սա է, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, սա նույնպես կարևոր բարեփոխում է, որի մասին էլի կառավարության նիստում այդ թվում հրապարակային քննարկելու առիթ ունեցել ենք։ Դուք հիշում եք, որ 2018 թվականից ի վեր 19 թվականին մենք նաև սոցիալական նկատառումներով շատ ազատականացրինք այս դաշտը, որպեսզի գործազրկության խնդիր լուծենք եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ այն տրամաբանությամբ, որ մենք տեսնում ենք շուկայում ակնհայտ միտումներ, որ տաքսի ծառայությունների էլեկտրոնային հարթակները մեծ տեմպերով աճում են, այն ժամանակ մենք մեր ընկալումը հեռահար նպատակներն էր, որ մենք այսպես ասած անհատ տաքսիների հետևից չգնանք, այլ գնանք պլատֆորմների հետևից, որոնք ապահովում են աշխատանք։ Ընդ որում, այստեղ նաև վարչարարության էֆեկտիվության խնդիր կար, որովհետև երբ որ մենք տեսնում ենք, թե մի տաքսու վարորդի հետևից գնալու պարագայում նրա
ենթադրենք 10.000 դրամ տուրքը գանձելու համար, կարող ենք ծախսում ենք 15.000 կամ 9.800 կամ 10.700 դրամ զուտ վարչարական ծախսերի առումով եւ այսպես Սիզիփոսյան աշխատանքի տպավորություններ գործում եւ մենք շատ բարդ քննարկումներով եկել ենք այս եզրակացության մենք հանգել եւ ես հույս ունեմ ժամանակն էլ էլի տենց Etel հարցա թե ինչու են մեր որոշները դանդաղ կայացվում դրա համար կան եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ սկսած ամենատարբեր լոբինգ լիդերսեւորումներից շարունակած որի մեջ կա նաեւ օբյեկտիվ հարցեր օրենսդրական տնտեսական այսինքն իրականում մենք նաեւ չենք ուզում շատ արագ որոշումներ կայացնել հետո գնալ այդ որոշումների վերած հետևանքները վերացնելով զբաղվել բայց կարևոր է որ մենք հետևական այս ուղությամբ աշխատում ենք հաջորդ հարցն էլ է այդ ուղությամբ բայց այս համատեքստում տրանսպորտի ոլորտում ես ուզում եմ եւ երկու արդեն ինձ կայացած կամ երեք որոշումների մասին խոսել առաջինը ես եթե ճիշտ եմ հիշում մենք դե յուրե որոշումը կայացրինք օդանավակայանի տաքսի ծառայությունների վերաբերյալ։ Հիմա մենք այնտեղ պիտի ունենանք միայն որոշակի ստանդարտի համապատասխանող տաքսի ծառայություններ։ Հաջորդը մենք Երևանի քաղաքապետարանի միջոցով ավտոբուսային երթուղի հիմնադրեցինք օդանավակայանից դեպի Երևան, որը ես իհարկե չգիտեմ ինչ հաճախականությամբ է աշխատում, եւ երկուսն է շատ կարեւոր հարցեր են, այդ թվում մեր երկրի իմիջի տեսակետից, եւ մենք ուրախությամբ ենք արձանագրում, որ զբոսաշրջության եւ ուղևորափոխադրումների ոլորտում օթային շատ մեծ զարգացումներ ունենք մյուս կողմից պետք է այդ հարցը դիտարկել, որ օտարերկրացին Հայաստանի օդանավականի դռնից դուրս է գալիս ու տեսնում է, որ ոչ մի հանրային ծառայություն իրեն չի առաջարկում, սա լուրջ պրոբլեմա, ոչ մի զարգացած երկրում նման բան դա ուղղակի նոնսենս է, եւ իհարկե այդ բանը համարյա տենց քաշքշոցի հասնող որսը բանի տաքսիների ուղևորների համար դա կներեք անընդունելի է, որքան էլ հասկանալի է սոցիալական կամ աշխատանքի նկատառումով եւ այստեղ մենք ես ակնկալում եմ, որ մեր ծառայությունները, ոստիկանությունը, տեսչական մամինները, տրանսպորտի նախ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը սկզբունքային աշխատանք իրականացնեն։ Ես չգիտեմ արդեն մրցույթ եղել է, հաղթող եղել է տաքսիների հետ կապված, բայց մենք պետք է ամեն ինչ անենք, ոչ թե ամեն ինչ անենք, մենք պետք է սկզբունքը պահենք, չափանիշներին չհամապատասխանող տաքսի ծառայությունեն չպետք է թույլ տանք օդանավակայանի տարածքից ուղևորափոխադրումներ իրականացնել։ Եվ հաջորդ նորությունը, որը շատ կարևոր է, այն է ինչ տեղի է ունեցել Վերին Լարսի անակետում, տենց ուղևորափոխադրումների հետ էլ կապ ունի, բայց բեռնափոխադրումների, եւ հաճույքով ենք արձանագրում, որ երկարատև մեր խոսակցությունը Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ բերել է կոնկրետ արդյունքի, եւ մենք ինչքան ենք, պարոն Գրիգորյան, թողունակությունը ինչքան ավելացել Վերին Լարսի անցակետի, եւ հիմա մենք այնտեղ կարող ենք ասել, որ ի վերջո այդ հերթերի հարցերը լուծվում է կամ արդեն տեսնում ենք, թե ոնց կլուծվի։ Պարոն վարչապետ, 21 թվականի վերջից, այսինքն հստակ 22 թվականի ընթացքում ու 23 թվականի այսօրվա դրությամբ 11 անցուղիներից դարձել է 39, որը իրոք շատ մեծ շատ կարևոր փոփոխություն է։ Ես մոտավորապես կարող եմ հետևյալ ասել, մենք 21 թվականին ռեկորդ եղել է 300 բեռնատար այսօր 1000 անցնելու օրվա այսօր 1005 է, այսօր 1005 1400 այս վերջին օրերից
չեմ կարող ասել 3 թե 3 չառաջ օրը 1400 մեքենա անցել երկու ուղություններով, որը շատ էական է, ընդ որում 3-409 ազատ անցուղի կար պահի դրությամբ, 409 ազատ անցուղի կար, ուղղակի չերը, 409 մեքենայի համար, 409 մեքենայի համար ազատ տեղ կար, այսինքն ես կարծում եմ, որ սա շատ էական է, 11-ից 39 է, իհարկե 24 մարդատարների համար, որպեսզի քաղաքացիները կոմֆորտ ունենան և որևէ ձևով բան չանեն, բայց ռուսական մասում, վերին լարսի ռուսական հատվածում, կա մեկ անցուղի ոչ գաբարիտային բաների համար, դա իրոք շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև այդ ոչ գաբարիտ, ոչ ստանդարտ գաբարիտով բեռներով մի հատ անցուղին կարող էր ամբողջ օրը զբաղված լինել, և երկու անցուղի կա ավտոբուսների համար. Ես կարծում եմ, որ անկախ իհարկե այն հանգամանքից, որ գլոբալ լոգիստիկ վերադասավորումներ են եղել աշխարհում, բայց այնուամենայնիվ սա մի լուծում է, որը հայկական բեռների համար որևէ խոչընդոտ չպետք է առաջացնի, ընդ որում դաշտային պոտենցիալ էլ կա շատ արագ մոդուլային տարբերակով անհրաժեշտության դեպքում էլի լուծումներ կտրվեն, այսինքն ամփոփելով այս մասը ասեմ, որ 11-ից 39 անցուղի հնարավոր չի, որ բացարձակ դրական էֆեկտներ չառաջացնի, ընդ որում շատ կարևոր է նաև, որ Վրաստանում էլ մինչև 24 թվի ավարտ 9-ից դառնալու է 15 անցուղի. Վրաստանի բիզնես պրոցեսները առավել ևս ելքի վրա շատ ավելի, ստեղ պետք է հաշվի առնենք, որ մի երկրից ելք է, մի երկրում մուտք է, այսինքն նկատի ունեմ, որ գործառույթը մաքսային հսկողության բնականաբար տարբեր ժամանակատարություն ունի, և ստեղ չի նշանակում, որ եթե 9 անցուղի ունենք Վրաստանում, այս նոր 38-ը էֆեկտ չի տալու, անպայման տալու է, անպայման տալու է, և ըստ վերջին շաբաթվա շարժի մեքենաների արդեն տվելա, որովհետև մենք ես 1400 մեքենայ մեկ օրում անցնել չեմ հիշում երբեք, որ վերին լարսում նման վիճակագրություն արձանագրենք, իհարկե կհետևենք, բայց իրոք շատ մեծ գործ արել ռուսական կողմը, և այս հետևողական բոլոր օրակարգերում այս հարցի արձանագրումը կարծում եմ իր արդյունքը տվեց. Շատ լավ, այդ հարցը նախորդ հարցի հետ կապված էլ երկու բանը լաստ։ Այս հարցը մշտապես եղել է Ռուսաստանի Դաշնության նախագահի և Ռուսաստանի կառավարության ղեկավարի հետ իմ քննարկումների օրակարգում, և ուզում եմ շնորհակալություն հայտնել և նախագահ Պուտինին և վարչապետ Միշուստինին այս հարցում հետևական աշխատանքի համար, նաև Վրաստանի վարչապետն հետ մեր աշխատանքային ուրակարգում է եղել, և ուզում եմ նաև վարչապետ Ղարիբաշվիլին շնորհակալություն հայտնել, գիտեմ, որ շատ մեծ տեմպով աշխատանքներ են գնում, այնտեղ նաև թունելի շինարարությունը, իհարկե սա ինչպես ասացի գլոբալ լոգիստիկ վերադասավորումների հետ կապ ունի նաև, բայց իհարկե այդ գործընթացը սկսել էր շատ ավելի վաղ, և պայմանավորվածությունները և խոստումները հնչել էին շատ ավելի վաղ, ինչը այսպես ասած հաճելին օգտակարի հետ համատեղվում է տվյալ դեպքում, տաքսիների հետ կապված բան ունեիք ասելու, համեցեք մանգրի։ Վարչապետ, ուզում էի ասել, որ այս փաթեթի շրջանառության զուգահեռ խթան խթանող կարգավորումները են կանելու ապահովագրության մասով, պարքինգների մասով, և ես մեկ կարևոր հանգամանք, որ համագործակցությունը ագրեգատորների հետ, այսինքն այդ հարթակների, մի կողմից իհարկե ֆիսկալ տիրույթն է, բայց մյուս կողմից կա մի կարևոր հարց, որ մենք մեր ցանկացած ստանդարտների ներդրումը, իմպլեմենտացիան հենց ամենայն հավանականությամբ իրանց միջոցով էլ անելու ենք, և դա ամենաարդյունավետ ճանապարհն է, որ միանգամից մասսայական բան կստանա, մասսայական էֆեկտ կստանա։
Հարգելի գործընկերներ, տաքսիների հետ կապված ես ուզում եմ հետևյալի վրա էլ ուշադրություն դարձնել, այնտեղ էլ մենք կանխիկի շրջանառությունը պետք է կրճատենք եւ միջնաժամկետում վերացնենք, եւ պետք է հիմա աշխարհում այդ ընդունված է եւ տաքսիներում նույնպես post terminal-ներ են տեղադրվում։ Իհարկե հիմա էլ անկանխիկ այդ smartphone-ների հավելվածներով վճարելու հնարավորություն կա, բայց այդ էլ պետք է մեր հեռանկար լինի։ Այդտեղ պետք է, գիտեք, մենք չենք կարող այսպես անել, որ մեր կայացրած որոշումները հետագայում ասենք իրականացվի, թե չի իրականացվի, այդտեղ էլ մենք շահառուներին պետք է օգնության կանչենք, օգնության հրավիրենք այդ հարցերում։ Օրինակ շահառուներին պետք է տանք իրավունքներ, որ եթե ինքը քարտով է օրինակ երթևեկում կամ կանխիկ դրամ չունի, եւ եթե տաքսիներ չկա անկանխիկ վճարման հնարավորություն, մենք պետք է շահառուներին որոշակի հնարավորություններ տանք, որովհետեւ դա շահառուի պարտավորությունը պիտի չլինի մեծ հաշվով ապահովել, որ ինքը կանխիկ դրամ ունենա, չգիտեմ, էլեկտրոնային դրամ ունենա եւ այլն եւ այլն, այլ ծառայությունը մատուցողի, որովհետեւ չկա այդ ծառայությունը, ուրեմն շահառուին պետք է տանք իրավունք դե յուրե նաեւ չվճարելու, որտեվ դա իր պարտավորությունը չպետք է լինի։ Եթե մենք ասում ենք, մենք տաքսիում պետք է լինի անկանխիկ վճարման հնարավորություն, ուրեմն որ տաքսի գործունեությունը ծավալում, պետք է ապահովի անկանխիկ վճարման հնարավորություն։ Եթե այդ վճարման ես չեմ ասում, դա վաղը պետք է լինի, բայց միջնաժամկետ հորիզոնում մենք սա պետք է հաշվի առնենք։ Եթե չկա անկանխիկ վճարման հնարավորություն, պետք է շահառուին օրենքով տանք իրավունք, ասի շնորհակալություն, ստեսություն ու գնա իր գործի։ Համեցեք։ Բան վարչապետ, ըստ էության հիմա արդեն Հայաստանում էլ կան բանկեր, որոնք հնարավորություն են տալիս սմարթֆոնները դարձնել POS, եւ օրինակ նույն մեր տաքսու վարորդները կարող են ուղակի ունենալ սմարթֆոն, այդ սմարթֆոնը բանկին գցել, դառնում է POS, աշխարհի շատ երկրներում այդպես է իրականացվում, այսինքն այդ գործիքն արդեն կա Հայաստանում։ Շատ լավ, պետքա ուղակի տեսեք, էլի նույն խնդիրը, գործիք կա, պոտենցիալ շահառուն պետքա իմանա այդ գործիքի գոյության մասին։ Այսինքն գործիքի գոյությունը այն պայմաններում, երբ պոտենցիալ շահառուն չգիտի գործիքի գոյության մասին, հավասար է գործիքի բացակայության, որովհետև գործիքը չի նպատակը, այլ էլի մարդը, քաղաքացին եւ պետությունը տվյալ դեպքում, եթե այդ գործիքը չի ծառայում ոչ մարդուն, ոչ պետությանը, այլ ուղղակի կա որպես հաճույքի գեղագիտական հաճույք, դրանից գեղագիտական հաճույք էլ հնարավոր չի ստանալ, համեցեք։ Շնորհակալություն, պան վարչապետ, ձեր նշած միտքը այս նախագծով մենք ներառել ենք, սահմանվել է եւ ֆիզիկական անձանց դեպքում եւ էլեկտրոնային հարթակով աշխատող տաքսիների դեպքում պարտադիր պահանջ, որպիսի ունենան էլեկտրոնային հսկիչ դրամարկղային մեքենա եւ էլեկտրոնային անդրադարձ։ Այսինքն սա սահմանվել է, հստակ է, պարտադիր է, եթե էլեկտրոնային հարտակների դեպքում դա հեշտ է, որտեղ այն նույն հավելվածով, որ պատվիրել ես, այն նույն հավելվածի վրա էլ քաղաքացին կստանա կտրոնը, մյուս դեպքում ֆիզիկական անձանց դեպքում որոշակի կարգավորումները պետք, եւ դրա համար է, որ ՊԵԿ-ի գործընկերները այդ ժամանակ են քննել 24 թվականի սեպտեմբերից կմտնի ուժի մեջ, որպեսզի այդ բոլոր կարգավորումները անենք։ Այսինքն այն խնդիրը, որ դուք դնում եք, այստեղ ներառված է որպես պարտադիր պահանջ եւ սեպտեմբերի 1-ից կկիրառվի։ Շատ լավ, հիմա տեսեք, մենք պարտադիր ասում ենք, որ ինչ որ բան օրենքով պարտադրում ենք։ Պարոն Կրչյանը ասաց, որովհետև այստեղ հարց կծակի, ահա, այլ պարտադրում ենք, որ ՀԴՄ մեքենա գնեն, ինչ որ ծախսեր անեն, բայց պարզվում է, որ ոչ մի ծախս անելու կարիք էլ չկա։ Բոլորը ունեն սմարթֆոն, այդ սմարթֆոնով կարող են բանկի հետ, դա վճարում պետք է դրա համար, ինչ վճարում ա պետք, ինչքան վճարում ա պետք դրա համար։ Համեցեք։ Պարոն վարչապետ, սմարթփոսերի ծառայությունը բանկերը առաջարկում են ներդնել, տեղադրել անվճար։ Այն սմարթֆոնները, որոնք այդ NFC համակարգերն ունեն, դրանք թանկ սմարթֆոններ չեն, 80,000 դրամով նման սմարթֆոններ կա բնակչության 90%-ի ձեռքին, քաղաքային բնակչության տաքսի վարողների այդպիսի հենց հեռախոսներ են, վճարը ծառայության մոտավոր 1.5-1.7% է,
ոնց որ այլ post terminal-ների նման, բայց ուզում եմ հիշեցնել, որ Yandex եւ GG ծառայությունները այս պահին 2% է, երբ որ քարտով վճարվում ենք։ Այդտեղ մի փոքր մենք խնդիր ունենք, ընկերություններից ոմանք գանձում են ստացողից, ընկերություններից ոմանք գանձում են վճարողից, որը մեր կարծիքով անթույլատրելի է նույնիսկ օրենքի տեսանկյունից, ստացվում է կանխիկն ու անկանխիկ իրարից տարբերվում է հոգուտ կանխիկի, որը նորմալ չի, բայց սակագները տրամաբանական են ու կարող են հենց այսօր միացնել տաքսի վարորդները, ինտեգրացիայի հարցը այլ հարց է, որ առանց ինտեգրացիա է կարող օգտագործեն, բայց երևի ցանկալի կլինի, որ պեկի հետ այդ ինտեգրացիայի մասն է լինի, որ նույն հավելվածից հնարավոր լինի կառավարել այդ process-ը։ Շատ լավ, այստեղ դուք հետաքրքիր կարևոր հարց բարձրացրեք, պան Գրիգոր, ես ուզում եմ հիշեցնել, որ երբ որ մենք դեռևս 18-19 թվականներին քննարկում ենք անկանխիկ դրամաշրջանառության մեծացում, մենք խոսում ենք, որ պետք է բանկերի հետ աշխատենք, որ անկանխիկ ծառայությունների սակագները իջեցնեն։ Հիմա ես եւ կենտրոնական բանկը եւ կառավարությունը պետք է այդ ուղղությամբ աշխատեն։ Այսինքն սա շատ նուրբ եւ կարեւոր թեմա է։ Մյուս կողմից էլ հիմա այո, ժամը 2024 թվականի ու նիսի հուլիսի 1-ը, հա, հուլիսի 1-ը, սեպտեմբերի 1-ը ժամանակ կա եւ կարող է մի քիչ շատ սուր մի քեմ ասում, էդ էլ դիտարկեք։ Էդ որպեսզի կառավարությունը կարողանա իր քաղաքականությունները մշակութային օրենքի մեջ էլ է պետք գրել, որ եթե քաղաքացին ուզում է կանխիկ վճարի, դրա հնարավորությունը չկա, կարող է նաև չվճարել, որպեսզի դաշտը հստակ կարգավորվի, որովհետև պատածեք զբոսաշրջիկա, չէ, եկելա բան չունի, այդ դրամ չունի մարդը, եկելա բանովա, արտարժույթովա եւ բանովա եւ քատովա, անկանխիկում այդ խնդիրը չկա, որովհետև արդեն անկանխիկ վճարման պարագայում որվա փոխարժեքով փոխարկվում է։ Եվ այդպես, այսինքն սերվիսի բարձրացման մասին է խոսքը, չունի թող չվճարի, տաքսի ծառայություն մատուցողը ուզում է որ վճարի, շատ լավ թող այդ գործողությունները անի, որպեսզի անկանխիկ վճարումը ստանա։ Համեցեք, պարոն Գևորգ։ Շնորհակալություն, պարոն Վարչապետ։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը այս տարի նայում է պլատֆորմերի դաշտը եւ այս օրենքի կարգավորումները բերելու են, որ մենք նաեւ տվյալներ ենք ունենալու, որը վերահսկ է։ Ալգորիթմներն ենք հիմա նայում, Yandex-ի, GG-ի եւ մյուս պլատֆորմների ներդրած, որը երկու հարց կլուծի։ Մեկ, շատ են խոսում սպառողները, որ եղանակային պայմաններից կամ որոշակի պայմաններից գինը թանկանում է տաքսիներից, վերջերս խոսակցություն շատ են, ալգորիթմների բացահայտումը հնարություն կտա թափանցիկ դարձնել դա։ Երկրորդ, ալգորիթմի բացահայտումը հնարություն կտա վարորդ պլատֆորմ հարաբերությունը թափանցիկ դարձնել եւ այստեղ հարկային մեխանիզմները կարգավորել։ Իսկ ինչ վերաբերում անկախի հետ կապը, այստեղ համաձայն եմ կենտրոնական բանկի գործընկերներին, ունենք լուրջ խնդիր։ Քաղաքացիներին հաճախ ավելի ձեռքա տալի ֆինանսապես վճարել կանխիկ, քան անկանխիկ, որովհետեւ ապրանքի գինը անկանխիկի դեպքում թանկանում է մինչեւ 3%։ Առևտրի ժամանակ մենք նման խնդիր ունենք, ընդ որում որ ապրանք վաճառողն է, եւ մենք ուսումնասիրում ենք, ինքն է իր տեսանկյունից ասում է, որ ապրանքի գինըս թանկանում է, որտեղ ես միջնորդավճար եմ վճարում։ Նույնիսկ ձեր անկախիկը բանկում էլի ինչ-որ ծառայության արժեք արժի, մարդու համար դա ավելի նպաստավոր է սպառողի տեսանկյունից, անկախիկի փոխարեն կանխիկ գումար վճարի, դրա համար այս խնդիրը առաջանում։ Համեցեք, պան Գրիգոր, պետք է կենտրոնական բանկի բանկերի հետ աշխատել այս հարցում լուծումների գալ, համեցեք։ Այս դասականի մաստով, պան Վարչապետ, ինչ ենք մենք պլանավորում, ու այդ ագրեգատորների հետ համագործակցությունը ինչ եմ շատ կարևորում, որովհետև ոչ մի վճարում էլ մեքենայում չի լինելու, եթե ագրեգատորը պատվերը ստացել է, հենց ինքն էլ քարտից բանան, հենց ընդեղ էլ վճարումը կատարվում է, ինքը հետո վճարումը վարորդին, ամենայն հավանականությամբ այդպես է աշխատելու այս համակարգը։ Ինքը զուտ ծառայությունից օգտվելու պահին վճարման բանը վերանա, ու զգալի մասը հենց տենց էլ լինելու է, որտեղ եթե Yandex-ով կամ GG-ով տաքսի եք պատվիրում,
ինքը հետագծելիություն ունի եւ հաշ կալկուլյացիա ունի ինչքան արժի եւ ի վերջո այդ վճարումը կատարվում է ավտոմատ եւ կարծում եմ որ դա ամենաիդեալական լուծումը կլինի բայց մենք այդ հարցին անդրադարձել ենք այդ հարցը պետք է լուծենք եւ սակագների ասիմետրիան պլանի փոփոխությունը գլոբալ մեր երկրում կանխիկի ու անկանխիկի մենք արդեն պետք է մեկնարկենք բայց այս կարգավորումների մեջ բավարարչապետ բացի այդ ֆիսկալ մասը կանխիկան կա էլեմենտար անվտանգության խնդիր դա եթե մարդը նստում է տաքսի պետք է դա հետագծելի լինի մեր այս թվայնացման գործընթաց թվայնացման կարևորագույն բաղադրիչներից մեկը հետագծելիությունն է որովհետև եթե տաքսի են պատվիրում որ իմ երեխան պետք է կետից գնա բեկետ, ես պետք է իմանամ վարորդով է, եղ հասավ, չհասավ, եւ եթե պրոբլեմ եղավ, իմանամ ում հետ պետք է գործ ունենամ։ Դա ուղղակի անխուսափելի է։ Մեր սրվա չկարգավորվածության ամենամեծ պրոբլեմը հենց դա է։ Հենց դա է, որովհետեւ որևէ մեկը չգիտի ում մեքենան է նստում, վարորդական իրավունք ունի թե չունի, ինչ վիճակում է, ուր է գնում, տեղ կհասնի թե չի հասնի։ Սա էլ պետք է հաշվի առնենք, որպեսզի հանրային քննարկման ժամանակ նաև ի վերջո բոլորս հասկանանք, որ սա էլեմենտար անվտանգության նորմերի խնդիր է նաև լուծում։ Շատ լավ եկեք մի բան պայմանավորվենք, որ 2024 թվականի հունիսի նիստերից մեկում չենք գալու ասենք, գիտեք ինչ, այդ աշխատեցինք, չհասցրեցինք, պետք է 4 ամիս հետաձգել։ Այս տարբերակը ուրեմն բացառում ենք։ Ինչ որ պայմանավորվեցինք, սեպտեմբերի 1-ից հստակ համակարգը պետք է աշխատի։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։